Պարտոնյան, համեցեք։ Հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, շատ կարճ կլինեմ։ Պարոն Ամիջանյան, այն աստիճան եմ կարևորում եւ բոլորս կարևորում ենք Արցախյան հիմնախնդիրը, որ այն չենք իջեցնելու պարսորական մշտական հանձնաժողովի մակարդակին եւ ավելի ուժեղացնելու ենք միջխորհրդարանական կապերը Արցախի հետ։ Կիսում եմ ամբողջությամբ բոլոր այն մտահոգությունները, որոնք քննարկվեցին այստեղ կապված նրա հետ, որ առավել ակտիվ է պետք զբաղվել Արցախի հիմնախնդրով, բայց այն ձևաչափը, որը առաջարկվում է, փակուղային է, որովհետև այդ ձևաչափը թույլ չի տալիս, օրինակ, նույն պատգամավորին ընդգրկվել երկու հանձնաժողով, մասնավորապես կարող են ընդգրկվել եւ Պաշտպանության հանձնաժողովում եւ Արցախի հանձնաժողովում, եթե մշտական հանձնաժողով չներ ժամանակով լիներ, կարող են ընդգրկվել։ Ի վերջո, մշտական հանձնաժողովը ունի օրակարգ, առանց օրակարգի նիստ չի կարողանալ, այդ նիստը չի ավարտում, այն տեղափոխվում է ազգային ժողովի լիագումար նիստերի դահլիճ։ Հարգելի գործընկերներ, այո, մենք ծայրահեղ կարևոր ենք համարում Արցախի հարցի պատշաճ քննարկումը խորհրդարանական բոլոր հարթակներում։ Եվ այո, մենք համարում ենք, որ Արցախի հիմնախնդիրը շատ ավելի բարձր է, որպեսզի այն իջացնենք այն մակարդակի, որը դուք առաջարկում եք։ Ինչ վերաբերվում է նախագծերի տարբերությանը, կներեք, ձեր նախագիծ իրականում նախագիծ չէ, այն առաջարկ է, որովհետև մնացած բոլոր հարցերում ըստ էության այն կրկնօրինակում է մեր նախագիծը։ Ինչ վերաբերում է սոցիալական հարցերը եւ առողջապահությունը իրարից բաժանելուն, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, ես ուզում եմ ասեմ, որ խնդիրը ոչ թե նրա մեջ էր, որ կարիք կա առանձնացնել առողջապահությունը սոցապից, դրա համար հրաժարվում ենք Արցախի հանձնաժողովից, ոչ, կան մասնագիտական հանձնաժողովներ, կան ժամանակավոր հանձնաժողովներ, որոնք ձևավորում են ազգային ժողովի որոշմամբ, եւ ինչն է ավելի կարեւոր, այո, ուզում եք ընդունեք դա թե չէ, կա միջխորհրդարանական ֆորմատ Արցախի հետ շփվելու, եւ այդ ֆորմատը մենք չենք իջեցնելու ներպետական շրջան մակարդակին։ Կներեք, շնորհակալություն։ Շնորհակալություն, այժմ քվեարկություններ։